Հենց առաջին վարկյանից, թե կորնիդորում, թե այստեղ կազմակերպվել է առաջին բուժօգնության ծառայություն։ Մեր ուրեմն թերապևտները, մանկաբույժները իրականացնում են առաջնակի կոնսուլտացիա, գիտեք, որ ցավոք սրտի բռնի տեղահանված մեր ժողովուրդը, հայրենակիցները գտնվում են բավական ծանր, նաև առողջական վիճակում։ 10 ամիս լինել շրջափակման մեջ, հիմնականում թերսնված, երկար ժամանակ քրոնիկ ուրեմն հիվանդությունների համար դեղորայք չունենալով, դրա համար մեզ համար շատ կարևոր է հենց առաջին կետին նրանց առաջնակի բուժօգնություն տրամադրել։ Բայց սրանից հետո, երբ որ այս կետից հետո մենք գնահատման արդյունքում հասկանում ենք, որ հոսպիտալացման կարիք կա, շտապօգնության մեքենաները տեղափոխում են արդեն հիվանդանոցային բուժօգնության, ես այսօր առավոտը նաև արցելեցի Գորիսի բժշկական կենտրոն, այնտեղից էլ արդեն առաջնակի ուրեմն հետազոտումներից հետո արդեն, եթե կարիք կա, կտեղափոխենք Երևանի բժշկական կենտրոններ։ Այստեղ այս պահին այլևս ընդլայնելու տարածքի առումով էլ ոչ տեղ ունենք, բայց հասցնում են անընդհատ հերթափոխով, մեր բուժաշխատողները կարողանում են բոլոր կարիք ունեցողներին առաջնակի բուժօգնություն տրամադրել, որոշակի դեղորայք տրամադրել, ցավազրկողներ, այստեղ են նաև շաքարային դիաբետով պացիենտներ, ովքեր որ ինսուլինի կարիք ունեն, մենք հենց այստեղ ինսուլինի բաժանման նաև կետ ունենք և կարիքի դեպքում նաև տրամադրում ենք առաջիկա օրերի համար։ Հիմա շատ կարևոր է, որ մեր հայրենակիցները առաջին իրենց արդեն բնակեցման տեղում պոլիկլինիկայի կամ ամբուլատորիաների դիմեն, կցագրվեն և ընդեղից արդեն շարունակեն իրենց բժշկական ծառայությունները ստանալ, թե դեղորայքի, թե ամբուլատոր ծառայություններ և եթե հանկարծ կարիքը կա, արդեն հիվանդանոցային։ Իսկ պայթյունի մասին ինչ կասեք։ Գիտեք, փոփոխվում է անընդհատ թիվը, դրանք 60-70-ից ավելն են, միայն ըստ ուրեմն քաղաքացիական բնակչության մեջ եղողներ, պացիենտներ, ովքեր ունեն տարբեր սրտանոթային եւ այլն հիվանդություններ։ Պայթյունից տուժածների առումով ասեմ, որ հիմնական այսպես ծանր ընթացքը դեռ շարունակվում է և մենք ունենք ուրեմն ծայրահեղ ծանր վիճակում պացիենտներ և բժիշկները պայքարում են նրանց կյանքը փրկելու համար միասնական կերպով, մենք ապահովում ենք նրանց հնարավոր բոլոր բուժօգնության համար անհրաժեշտ թե դեղորայք, թե բժշկական նշանակության ապրանքներ և բոլորիս միայն մաղթանքն է, որ օր առաջ ապաքինվեն, գիտեք, որ այրվածքները երկար վերականգնման շրջան են ունենալու և այդ ամբողջ ընթացքը մենք նաև պլաստիկ վիրաբույժների և այլ անհրաժեշտ մասնագետների օգնությամբ ապահովելու ենք իրենց։ Կա թե քանի հիվանդ է այս պահին այրվածքներից տուժած։ Տեսեք, ընդհանուր առմամբ 140-ից ավել պացիենտներ ուրեմն տեղափոխվել էին բժշկական կենտրոններ միայն այրվածքներով։ Ես կխնդրեմ, ամեն օր մենք հստակ ժամի դրությամբ թիվ հրապարակում ենք և տալիս ենք թե պացիենտներ, ովքեր որ գտնում են բուժման ընթացքում և ցավոք սրտի, երբ որ մահ է լինում, եւս հայտնում ենք այդ մասին և կխնդրեմ թվերի մասով հստակ հետևել մեր լրատվությանը։ Նույնականացման աշխատանքները առաջիկայում կսկսվեն, երբ որ մենք արդեն կունենանք ուրեմն առաջնակի այսպես աշխատանքներ կան իրականացնելու և միանշանակ իրականացնելու ենք։ Այո, այո։